Մազերը օղակի տակ ցցվել է։ Արե։ Ինչ անում։ Ո՞ր ասես։ Էջմիածնցի։ Կեցվես։ Հա, չէ՞։ Պարոն նախարար, իրար հարցը տեղում լուծեք, մի հարց ունեմ ընդամենը։ Ինչ իմաստով։ Ինքը ուզում է գնալ Ռուսաստան, կինը ռուս է։ Մեկ էլ մի օֆիցեր էլի ռուս էլ է, Դավիրյան գցել է։ Մենք դրա համար գեներալ Խաչատուրովին ասել եմ ակտավին։ Դրա Ես համար ասացի, Դավիրյան թող սեղ նոր հարց Բայց չարի ու բրծնի, հա, ինքը հիվանդ է, ռուս է, պետք չի, սուտի բան։ Հիմա Ինքը համաձայն ասել եմ, ասել եմ, պարոն Այսինքն նախարար։ ինքը ամուսնացած է եղել, կինը գացել Ռուսաստան։ Չէ, կինը հիվանդացել է երեխով։ Հայա։ Չէ, ռուս է։ Ահա։ Հիմա Ռուսաստանում պառկած է։ Ինքը մի քանի անգամ դիմել է, ես Կապում են չեմ որ պառկած է։ համաձայնվել, որովհետև Կանչում են որ թողեն այնտեղ իրան, տենց է։ Տյոշան կանչում է որ ինքը Ես դեռ մնա։ ես կարող եմ այսպես անել։ Կարող եմ Արթուրի տյոշային տիկնոջը օգնել փողով։ Իրենք, եթե հիվանդ է կինը, բուժեն եւ այլն։ Ճամփի վրա, փող տանք, թող գա ստեղ ու պրծնենք, Գիտեմ ասում էլի։ Հա։ Փողով օգնեմ, իրենք գան, ես բուժումը ամբողջը վերցնում իմ վրա։ Ամբողջը։ Ինքը Հայաստանում փողի պրոբլեմ չի։ Դե ասի, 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 ասի։ Ես օգնեմ փողով։ Ուզում են այնտեղ բուժենք, ուզում են բերենք Երևանում բուժենք։ Բայց իրանք Արթուրին չնայեն Ռուսաստան, իրանք կան Հայաստան։ Ես էլ եմ ուզում։